Մաթեմատիկա առաջին դասարան դաս 3 էջ 12-ից առարկաների համրանք 6-ից 10 թվերը հաշվիր շրջաններ ըստ խմբերի վարժություն 1 1 2 3 4 5 6 ունենք 6 մանուշակագույն շրջան 1 2 3 4 5 6 7 ունենք 7 կանաչ շրջան 1 2 3 4 5 6 7 8 ունենք 8 կարմիր շրջան 1 2 3 4 5 6 7 8 9 ունենք 9 դեղին շրջան 1 2 3 4 5 6 7 8 9 10 ունենք 10 կապույտ շրջան Վարժություն 4. Գտիր 7 տարբերություն եւ ձգնիկները դարձրու միանոման։ Տարբերությունները գտնելիս առաջարկում եմ հենց տետրում ավելացնել դրանք։ Տարբերությունները կետերի եւ գծերի տեսքով են լինելու, այնպես որ աշխատանքը ավելի շատ նկարչական բնույթ ունի, դա կկատարեք անձամբ։ Վարժություն 3. Յուղանջուր խմբից տեղափոխիր ավելօրթը եւ անվանիր ստացված խմբերը։ Օրինակ նայում ենք առաջին խմբում բոլորը նկարչական առարկաներեն բացի տոնաձարի խաղալիկից։ Տոնաձարի խաղալիկը կտեղափոխենք 4-րդ խումբ։ Առաջին բաժնի անունը կդնենք նկարչական երկրորդ բաժնում։ Բոլորը հագուստներեն բացի մեկից, գնդակից։ Գնդակը նույնպես կտեղափոխենք 4-րդ խումբ, եւ երկրորդ խմբի անունը կդնենք հագուստ։ Երրորդ խմբում բոլոր պատկերները սպասքից են կածի գնացքից գնացքը կտեղափոխենք 4-րդ խոող և 3-րդ խմբի անունը կդնենք սպասք իսկ 4-րդ խմբում ինչպես նկատում ենք բոլորը խաղալիքներ են գնդակը երկրորդ գնդակը գնացքը եւ տոնացարի խաղալիքը հետեւաբար 4-րդ խմբի անունը կլինի խաղալիքներ մտովի պատկերածու 4-րդ խումբը հերացրու ավելորտը եւ անվանի տածված նոր խումբը քանի եղանակով դա կարող է տանել չորրորդ խմբում ավելորդ կարելի է համարել միայն տոնածարի խաղալիքը թեև դա նույնպես խաղալիք է վարժություն 2 հաշվիր շրջանները 1 2 3 4 5 6 7 7-ը շրջան ուղիղները 1 2 3 4 5 6 6 ուղիղ 1 2 3 3 ուղանկյուն վարժություն 5 գործնական աշխատանք հաշվեձողիկներով պատրաստի տրված պատկերները կարծում եմ դա ինքներդ կկարողանաք կատարել հաշվի ձողիկներն ըստ գույների վարժություն 3 ասա յուրաքանչյուր առարկայի նման առարկա շրջակա միջավայրից օրինակ գլանի տեսքով ծառի գերանը գունդի տեսքով մեր երկրագունդը բուրգի տեսքով եգիպտական բուրգերը կոնի տեսքով աննդյան գլխարկները տոնական վարժություն 7 նախ բարձր թե ինչ գույն կունենա պատկերներից յուրաքանչյուրը նշված հերթականությամբ գունավորելու դեպքում ապա գունավորի դրանք հերթականությունը տրված է ներքևում սլակներով մեկը մյուսին հաջորդում է կանաչից հետո գալիս է դեղինը դեղինից հետո կարմիրը հետո դարձյալ կանաչը դարձյալ դեղինը եւ դարձյալ կարմիրը 8-րդ վարժությունն առաջարկում է մասնիկները գրել տետրում։